Բացի այսօր տեսնում ենք, որ ալնիկը չափազանց շահագրգռված է Հայաստանի պատարտողով, բոլոր մեթոդներով փորձում են ինչ-որ դրամատրություններ ձևավորել, այդ թվում հակառուսական։ Ինչ եք կարծում, այս պարագայում եւ դրսից այսքան մեծ ճնշում կա Հայաստանի վրա, որքանով է իրատեսական հենց այդ կոնսոլիդացիա հանրային շրջանակների։ Միշտ ճնշում եղել է։ Միշտ ճնշում եղել է։ Դե որ դենց այդ մի հատ մի քանի երկրների օրինակներ դա են, երբ որ ազգը կանգնում է, ինչ-որ ասում են գերանակոտրում։ Արևմուտքը այստեղ պայքարում է Ռուսաստանի դեմ, միայն դա է հետաքրում։ Այնպես չէ, որ արևմուտքը Հայաստանի թշնամին է, բայց արևմուտքը Ռուսաստանի թշնամին է։ Ջնջելով Ռուսաստանին, արևմուտքը ստեղծյան կպնում է Հայաստանին, և արդեն այս դեպքում չի թաքցնում, ասում է, թքածում եմ Հայաստանի շահերի վրա։ Ոչ ենք հասկանում այս կամբանը, մենք գիտենք, այո, արևմուտքում մենք ունենք բարեկամներ, որոնք ոմանց հետ ունենք ստրատեգիական հարաբերություններ, բայց ընդհանուր միտումը չի փոխվում։ Հենց բանը հասնում է Հայաստանի շահերին, և որտեղ կա համընկնում հայ-ռուսական շահերի, արևմուտքն ասում է ռուսային դեմ գնացեք, դա ռուսները չեն ասում արևմուտքին դեմ գնացեք, ասում են չափի մեջ մնացեք մենակ, մեր հետ կնքված պայմանագրերը հարգեք, մենք, այսինքն հետո ինչ, մենք գտնում ենք մի տարածաշրջանում, որտեղ մեր երկու հարևանները, Իրանը և Ռուսաստանը, արևմուտքի թշնամիներն են, իսկ մենք այդ երկու երկրների հետ ունենք ամենաշատ տնտեսական կապերը, հետո ինչ, բայց մինչև հիմա արևմուտքը անդադար ասել է, ես վարչապետը մեղա, անդադար ասում է, այդ Իրանի ճամփեն փակեք, ասում է, ինչի՞ ոսիպ է, Իրանի ճամփեն փակեք, բա կարող եք մի հատ Թուրքիայի ճամփեն բացեք, այդ քանիսը կսենց խոսում է, ու սենց խոսակցություն ավարտում է դուրս կաբինետից, Իրանի փակելու պահանջով, պարզապես կաբինետից անում էինք դուրս, վերջ, խոսակցություն չի կարող լինել, այ երբ որ Իրանի Ադրբեջանի ճամփեն, նույն արևմուտքի ես քանի անգամ ասել, այդ որ կառուցում ես Բաքու Թբիլիսի Ջեյխան, ինչի՞ Հայաստանով չես անցկացնում, բայց Հայաստանով անցկացու, դա նավթամուտքի առկայությունը կնպաստի, չէ՞ բարեկամությանը, փախավ արևմուտքը, երբ որ Վրաստանի միջոցով կառուցված ճանապարհը շուրջ 300 կիլոմետր ավելի երկար դուրս եկավ, բայց դուք ուզում եք, որ բարեկամությունը հայերի և Ադրբեջանի միջև ժամանակ Ղարաբաղը մեր տիապատիան տակ է, բերեք, թեկուզ Ղարաբաղով, թեկուզ բանով անցկացրենք նավթամուղը, մեզ էլ գտաք ամենաէժան տարիֆը նավթի տեղափոխության, բայց դա քայլ կլինի դեպի բարեկամություն, արևմուտքը հրաժարվեց ժամանակին, այդ նավթամուղը Վրաստանով տանել մեզ նախազգուշացում էր այն, որ շուտ ուշ դու կլնելու եք ամբողջական մեկուսացման մեջ, շուտ թե ուշ, պետք է լինի, ինչ բան ա մեկուսացում, որ Հայաստանի Հանրապետության տարածքից, եթե ուզում են դուրս գալ, մեկ հետ առևտուր անել, ապրանք ուղարկել, բեր ուղարկել, մարդիկ գնան, անպայման անցնի Ադրբեջանի մեջ կամ թուրքերի կողմից վերահսկվող տարածքներով։ Այսօր մենք եթե վաղը կանգնեցնելուն, ասենք մենք Դուբայ ենք թռչում կամ Դոհա, Կատար ենք թռչում, բա վաղը որ կանգնեցնեն, ինչ ենք անել, մեր տարածքով չենք թռչում, որտեղ Ղապանի հատվածում իրանք ասում են արդեն այստեղ օդում են, որտեղ մենք անցնենք, վերևի օդնել ա մեզ, ինքնաթիռը չգիտի ոչ մանևրի գնա, էլ տարածք չկա, որ վերևում ինքնաթիռը մանևրի թռչի Հայաստանի սահմանում, մեղրիով թռչի արդեն գնա Իրան, դուք հասկանում եք ինչա, մենք այդ բաները դրել ենք հարվածի տակ, այնպես որ մենք այսօր, չենք պայքարում արևմուտքին, մենք պայքարում ենք հանուն Հայաստանի Հանրապետության սուվերեն իրավունքների, և դա կախված է ժողովրդից, այդ ժողովուրդը կգա, կարա արդեն վաղը չամիսօր գա և կտեսնի արդյունքը, և ինքը իրան մարդ կզգա, ինքը իրան պատմության կերտող կզգա, այն արևմուտքը դրանից հետո կարծիքը կփոխի առաջան, անպայման